հասարակական կերպարը ձևավորվում է ճիշտ ընտրված դետալներով, որոնք արտացոլում են անթերի ոչն ու ճաշակը, անհատականությունը և արժեքները գնահատելու արվեստը։ Ցայր Տիգրան, ասնվական վայելքը ձեր ձեռքում։ Բարի ողջույն բոլորիս, այսօր հեռախոսի զանգեր չունենք, բայց մի երկու հետաքրքիր թեմա եմ գտել, ու սրանից հետո կշարունակվի դա, մի ժամանակ խոսում ենք մեր շրջանի, Հայաստանի շրջանու բնակիչների մասին, բայց էլի կարելի է տենց բաներ վերել, հիշել, ուղղակի այդքան ժամանակ, որ տանն եմ եղել, բավականին բաներ, որ ես ահագին գրած նյութեր ունեի, պատրաստել է բավականին, տարիներ, որ պետք է տայ տպել, այդպես էլ չարեցի, ես հիմա ամեն անգամ մի թերթ անելով կբերեմ ըստեղ կկարդամ, նյութերը շատ են ու շատ հետաքրքիր են ստում, դա բոլորին կհետաքրքրի։ Այսօր ես որոշեցի երեխաների ծնունդի մասին խոսել, ու այն երեխաներին, ովքեր խնդիրներ ունեն, որովհետև դա շատ հուզալի է ու հիմա իմիջիալը շատ տարածված է, այդ դաունիզմն է, աուտիզմն է, կաջատ երեխաներն են, որ չեն աճում, որոնք որ սրտի խնդիրներ են ունենում, այդպես ծնվում են, ու հետաքրքիր է ինչն է պատճառը, որ այդպես են ծնվում։ Շատերը գիտեն, թե դա անպայման ինչ-որ անեծքի հետևանքն է, դա էլ է լինում, ասենք գենետիկական գալիս է, կարմիչիսկի ձեր ծրագրերը համարվում, այդքան ճիշտ ասած չեմ ուզում կարմա բառը օգտագործել, բայց մոտավոր, հիմա ամենք ինչպես կվերցնի, ու նախորդել կուզեն ասի ինչը, որ ես սա գրում եմ, սա ես ինձանից չեմ հնարում, ու թող ինչ ակերտավոր գիտնականները չխոսան, որ մասնագետը թող նա խոսի, եւ ես թվում է դա բոլորին էլ կհետաքրքրի։ Հոգին նախքան մարմնացումը պատրաստվում է պլանավորված դասերով սցենարի։ Այդ են հոգիներն են, որ մտնում են կանանց մեջ ու հղիություն է տալիս։ Բալիկներ են գալիս այս աշխարհ։ Նա պետք է անցնի այդ սցենարը։ Հոգին ընտրում է այն ծնողներին, որտեղ ինքը պետք է ծնվի։ Հոգին է որոշում։ Նաև ինչ առաջադրանքներ ունի, այ ամեն հոգին իր առաջադրանքն ունի, դա ծրագիր է վերևից տված, ինչքան էլ մարդը ինչ ուզենա անի, ինչ ձևի մտածի, սրան դիմի, նրան դիմի, չան, ինքը արդեն ծրագրավորված գալիս է։ Պարզապես կա ուղեղ ու կա գիտելիք, որ միշտ ասել եմ սովորեք, գիտելիք ձեռք բերեք, և շատ կուզենա, որ Հայաստանում մարդու ինստիտուտ բացվեր, որտեղ կա այս ամենը ու մարդիկ կսովորեն։ Եվ դպրոցում սովորեն, դասընթացներ, հիմար բաներ չսովորացնեն, ծառի վրա ծիտիկ նստես, թե տատի նստես, ծանտանձով խփես, դա ոչ մի գիտելիք չի տալի։ Դպրոցից երեխաներին կրթեն ու հղքեն, գիտելիք ձեռք բերեն, որ վաղը մի սոր իրանք էլ երեխեքը մեծանա, որ ընտանիք ստեղծեն, որ այս ամեն ինչ իմացած լինի, որ հետո խնդիրներ չլինի, որ մեր փոքր ազգը դառնա հսկայական, որտեղ մենք շատ-շատ ենք ու տարածված ենք ամբողջ աշխարհով, մենք ու չակերտավոր հաճը գորանք, որ մենք սուտ հայրենասերները, մենք մշակութ, այո, մենք հին մշակութ ունեցել ենք ու շատ հզոր, ու այդ մշակութը պետք է տարածվի ավելի ծաղկի, ավելի ճյուղեր, ավելի պտուղներ տա, որտեղ եթե դու գիտելիք չունես, դու վաղը չես կարող ոչինչ անել, կյանքը առաջ է գնում, գիտելիքը գիտություն առաջ է գնում, մարդը չի հասցնում, եթե արդեն կարում են տղամարդը երեխա ունենա, կեսարանով էլ ծննդաբերել, ինչ ես ուզում, այն արդեն խախտում է գնում տեզերական օրենքի։ Ո՞նց կարելի է մարդը, տղամարդը երեխա, արհեստական նարգանքներ, աբսուրդ։ Տեսնես ասված վերևից չի զայրանում, լսում, ա ոչ չի զայրանում, դրա համար մի հատ լավ կարկ ու տա խփում, մի հատ լավ ջրհեղեղ ա տալի, մի լավ երկրաշարժ ա տալի, մի լավ վարակ ա տալի, այ այդ են չափալախներն ա, որ ժամանակին ասում էի, ծիծաղում էին մարդիկ, թող ծիծաղի, մարդը միշտ ծիծաղում է իր վրա, ու մեղք են իրենք, ծիծաղողները, եթե գլուխները բան չի մտնում, սկսում են ծիծաղել ու քննադատել, ինձ էլ ասում են մունաչի, որտեղ ճիշտ եմ անում, ես չեմ կարող ընդհանրապես կեղծ ժպտալ բարև, ես չեմ կարող նման բաներ, դա խիստ խոսած, որտեղ իմ էությամբ ես տենց եմ,
Պետք է խիստ խոսած, պետք է թափ տաս, որ մարդը սթափվի։ Սուտ կեղծավոր ժպիտներ, ատամները բացելու ջանը ճիգար կյանքիդ մեռնեմ, նման էժանակի խոսակցությունները ճիշտ չէ։ Հոգին ունի, յուրաքանչյուր հոգի ունի առաջադրանք, որ գալիս է այս աշխարհ։ Առաջադրանքներ ա վերցնում, որոնք չեն կարող փոխանցվել սերնդե սերունդ։ Այդպիսի հոգիները կարող են տարիներով սպասել այն հոգիները, որը բարդ առաջադրանք է ստանում, շատ էլ լսեք, այն հոգիները, որոնք բարդ առաջադրանք են ստանում, դրանք կոչում են փրկագին երեխաներ։ Էս հենց են խնդիրներով երեխեքն են։ Նա այդ ցեղի, այդ գերդաստանի, այդ ցեղի յաների գենն է համարվում։ Հիմա ասեք, ես ինչ, իմ երեխեն ինչ մեղավոր, որ իմ պապ ու պապի ինչ է արել, բա գիտություն ինչի համար է։ Բա աստրոլոգիան ինչի համար է, որ դարերի գիտությունը, հազարամյակների գիտությունը համարվում։ Մարդիկ աստրոլոգիա թո չպատկերացնեն, շուն կատուն, կենթանիներ, կեզ ես ա սպասում, կեն ես են ա սպասում, ես մոլորակը սրա հետ, ես կտա, են կտա, շնչի կամ մի շնչի, դրանք խաղերա։ Ու աստրոլոգիան շատ լուրջ, խորը, աճող, ոչ սառած, ոչ մեռած գիտությունը համարվում, եւ աստրոլոգիայի հիմնական իմաստը, գաղափարը հիմնական, առաջին հերթին ճանաչիր ինքդ քեզ, եթե դու կարողացար քեզ փոխել, դու փոխել ես ամբողջ աշխարհ, ինչքան էլ արևն ու լուսինը մոլորակներ ուժեղ լինեն, դրատակ ապրում է մարդ, որին տրված է իմաստություն, որ ավելի ուժեղ է համարվում։ Սա է հիմնական աստրոլոգիայի իմաստը։ Ու բացասականները ես միշտ եմ ասել, իմ այցելուները գիտեն, որ մարդկանց բացասականներն եմ ասում, ես երբեք չեմ գովում, գովելու բան երևում է, որպեսզի մարդը շտկվի։ Փրկիչ այդ գալիս են այդ հոգիները, փրկագին երեխաները գալիս են, որպեսզի փրկեն ու մաքրեն իրանց գենը։ Փրկիչ երեխան ծնվում է արատներով։ Դա դանիզմն է, աուտիզմն է, հոգեկան շեղումներն են, և եթե ծնողը կամ տատիկը, պապիկը լքում են այդ երեխանը, նման երեխաները, ինչ-որ չափով վատացնում են այդ իրավիճակը, հավես չեն անում պահեն։ Ծնողներն էլ տենց կան, հանձնում են։ Ես ոչինչ չեմ ասում, թե որտև իրավունք չունեմ։ Նման շեղումներով երեխաներ ծնվում են, նա սովոր, ինչի համար են ծնվում, նա սովորացնում է իր ծնողներին և ամբողջ ընտանիքին սիրել, անկախ ամեն ինչից։ Այս են սերն է, որ միշտ կորում ենք, ինչով ես դու երջանեք, եթե սիրես, այո, աշխարհը սեր է, այդ տիրոջ սերն է ու աստվածային սերն է, որը որ ես չեմ տեսնում ոչ մի տեղ, որտեղ կողմբարմնական սեր, ընդեղ կա դավաճանություն, միշտ, մարդը սիրում է մարդու քիթը, աչքը, մարմինը, հոտը, հետո փողը, հետո ավտոն, հետո տունը։ Եթե այդ ամեն ինչը վերանում է, նշանակում է սերը կորավ։ Եթե դու սիրում ես քո ամուսնուն կամ կնոջը, ինչի ես իրան ցավ պատճառում, եթե դու սիրում ես, ինչի ես դավաճանում, եթե դու սիրում ես, ինչի ես ծեծում, ինչի ես խմում, ինչի ես դավաճանում, եթե դու քո երեխային ծեծում ես, ինչի ես պատիժ կանգնեցնում, ինչի ես ճմկտում, մամաներ կան, նենց են ճմկտում իրանց երեխաները, նենց են գլխների խփում, մազերը քաշում, գլուխը պատին տալիս, աթոռը տալիս, ուրա քո սերը։ Եթե ես ասում եմ, այդ սեր չի ինչը, որ դուք սիրում եք ձեր երեխաները, հոգատարությունը մի խառնեք, ընդեղ ծեծում են, հետո գրկում են, մարդ էլ կայ էլ չի անում, մամաները հատկապես, ահա որ չարացել են, ահա որ երեխայով ատ երևում, ու հենց տենց ընտանիքներում, լասենք երեխա էլ չկա, երեխա նոր ամուսնացել ու հանկարծ երեխա խնդիրներով ալինա։ Նման երեխաներ են ծնվում, նա սովորեցնում է իր ծնողներին և ամբողջ ընտանիքի սիրել անկախ ամեն ինչից, այո, անկախ ամեն ինչից, դու հարուստ ընտանիքում ինքը կծվի, թե նյութապես ոչ ապահովեց ընտանիքում։ Եվ տեսեք, ընտանիքներ կան, որտեղ ասենք երկու կամ երեխա ունի, մի երեխեն խնդիրով են, այն մյուսները նորմալ են, ամեն տեղ տանում են, որ բժշկվի, այլ ամեն ինչ, ամեն ինչի գնում են, բայց չի բժշկվում, ինչն է պատճառը, հիմա ասեք սիրում, ոնց կողոպատայի չսիրի, սիրում են, այդ իր կարծիքով, եթե սիրի ցավ չի պատճառը։
Եթե ամեն ինչ այսպես է լինում, ապա սեռական խնդիրները փակվում են. Օրինակ սրտի ծանր խնդիրներ ա ունենում, հայտնաբերվում ա երեխայի մոտ, նոր ծնված խնդիրներով երեխաների մասին ա խոսքը. Այս հարցում ոչ միայն ծնողներից է, կարող է նաև տատիկ-պապիկից է լինել. Հարկավոր է դիտակցել, որ երեխան մաքրում է ոչ միայն իրենց սխալները, նաև կարման է մաքրում, իր ամբողջ նախնիների առած ծրագիրը մաքրում է, որը մարդը չի հասկանում ինչը, ու շարունակում ա նորից նույնը. Կա նաև մարդ, որ ոչինչ չունի, դժբախտ մարդ ա համարվում, ոչ ընտանիք, ոչ երեխաներ լինում. Հետո մի ընտանիքում, որտեղ ամուսիններ են ու երեխա չկա, դա ընտանիք չի համարվում, դա ամուսիններ են, զույգեր են. Նույն կտորի տակ երկու աղջիկ տղա ապրում են, կին տղամարդ ապրում են, իրանք ամուսներ են, երեխան եղավ կամարվի ընտանիք, երեխան երկու երեք եղավ արդեն կամարվի օջախ, ընդեղ մեծահասակ եղավ ավելի օջախ կհամարվի, ու ես ատեղ միշտ ասում, օջախները շեն լինի, այո, մեր ժողովրդի օջախը պետք է միշտ շեն լինի, եթե միասնական են, հիմա էլ մոդը դառը Եվրոպայից սովորեցին, հալը չամուսնացած արդեն առանձնանում են, թող առանձնանան, բայց գոնե 3 տարի ապրեն իրար հետ, որ ընտեղ հարսնություններ է, ու այդ ընտանիքի, ամեն ընտանիք իր կարգու կանոն օրենքն ունի, այդ ընտանիքի օրենքով շարժի, որտեղ մեր տղաները մի քիչ ուրիշ են էլի մեծանում, այդ մեր մամաներից ա գալիս, բայց աղջիկները շատ են ճնշում, շատ են կարգադրում. Կեսունեն էլ իրանց դերն ունեն, իհարկե, դա ուրիշ թեմա է, հիմա այդ թեմային չենք անդրադառնում, մի օր հարց ու կեսուր թեմային կանդրադառնանք. Մարդ, որ ոչինչ չունի, հա ասեցի դժբախտ է համարվում, ընտանիքի փրկագին երեխաները կարող են ամենադժվար փորձություններին դիմացած մարդկանց համբերություն տալ. Տեսեք, որտեղ ես գիտեմ ծնողներ նման, որ ունեն նման երեխեք, իրանք շատ ուրախ լավ ապրում են, որտեղ գիտեն իրանց երեխեն լավ է, կարողջանա ու հետ հավատն էլ օգնում է իրանց։ Ես ունեմ մտերիմներ, ծանոթներ ունեմ, որ դրսում են ապրում Հայաստանից դուրս, 100-ից 3 հոգի բժշկվել է, հիվանդոտ ու բժշկություն անել, կարգավորվել է, որից մեկը իր երեխան է, դա սերն է եղել։ Ու ես այդ կնոջը հարցեցի, դու գիտես ինչի համար են երեխեքը տենց ծնվում, ինչ են տենց երեխաներ ծնվում, աուտիզմով երեխաներ ինչ են ծնվում, հա ասենց, չգիտես դու ես միշտ այդ բանն ասել, ես սպասում եմ ինչ կասել, անբարտավանություն, այո, ծնողի անբարտավանությունը երեխան խնդիրներով ա ծնվում, իսկ մարդը չի ուզում հասկանա ինչ անբարտավան, գիտե ինքը որ բոլորը շփվում ա, հյուրասիրում ա, իր շորն ա տալի, դա անբարտավան չի։ Ինձ համեմատեցի ուրիշի հետ, քննադատեցի, ես ինձ ամենամենադրեցի, դա արդեն ամենամեծ անբարտավանությունն է, այդ էլ մեր հայ ազգի օժիտն է, ամեն ընտանիքի մեջ այդ բանը կա, երբ որ մենք մեր այն ամենաբարձր գոռոզամտություն անբարտավանությունը թողնենք ու մի քիչ իրար զիջենք, իրար սիրենք, իրար մեջը լավը տեսնենք, կտեսնենք, որ մեր մոտ կկարգավորվի ու կբարիանա ժողովրդը։ Երեխայի կորուստի, հարազատների, ընկերոջ, ներողություն, սա կարող է լինել ծանր հիվանդության պատճառով, ինչի համար է դա լինում։ Երեխայի կորուստի, սա ծնողների մասն է խոսքը, հարազատների, ընկերոջ, խիստ դավաճանությամբ, փողից եւ ունեցվածքից զրկվելու, իշխանությունից զրկվելու, այս ամենի փորձությունների պատճառով խնդիրները առաջանում ծնողների մոտ, ու իրանք առան այդ սեր հասկացողությունը կորի իրենց մոտից դեպի իրենց երեխան։ Ու քանի որ ինքը թույլ է երեխան, ինքը փոքր է, ամբողջ այդ հերսը ժողովրդի ասած թափում են երեխայի վրա, հետո դա կշարունակվի արդեն այդ երեխան։ Լինումը հրաժարվում են աշխարից, կյանքից, նվիրվել Աստուն, ըտենց ծնողները լինում ա նաև, որ իրանք ոչինչ չունեն ու իրանք դժբախտ են համարվում, ասենք չեն ամուսնացել, երեխաներ չունեն, լինում ա, որ իրանք հրաժարվում են ամեն ինչից ու իրենց տալիս են Աստուն, հնարավորը հրաժարվեն այս առաջադրանքներից, քանի որ այդ ուղին ընտրել է հենց հոգին։
Եթե մարդ բողոքում լաց է լինում, դժգոհում է իր ճակատագրից, մեղադրում է բոլորին, ատում է, չարություն ցույց տալիս, նախանձել ուրիշին, ասել եմ, չէ, նախ անց, նախորդ դուք ես ցավ ես տալու։ Նախանձել ուրիշին, նա միայն կխեղճացնի այս ուղին և կավելացնի իր անձնական կարմայական աշխատանքները, տոհմածառից կզրկվի, կչորանա, ճյուղերը կչորանա, կնգնեն, ոչ մի պատուղ էլ չեն տա։ Այդպես հեշտացնել և փրկել։ Դա այդ պահը ընկալել և գիտակցելն է, որ բոլորը պետք է այդ պահը գիտակցեն, և այստեղ ես ուզեցա այդ լացող, բողոքող, չարություն այդ մարդկանց ասել, քանի որ հիմա ժողովրդի մոտ անախ աշխարհում, չեմ ուզում ամեն ինչ հայերով բերեմ, ես մեր փոքր նեղ վիճակիցա, որովհետև այտենց հարված մենք չենք սպասում, բայց այս հարված անցալից ա գալիս, մեր ամբողջ Հայաստանի կարմայից ա գալիս, որ անեծքներով են եկել տարեր շարունակ, բանահյուսությունից եմ ասում դա, ահավոր ա մերա, տղամարդնել անիծում արդեն։ Երբ որ կտեսնեք ձեր հարազատ բարեկամ հարևան ընկերով ուզում ա լինի բողոքականը, ժողովրդի ասած աբիշտնիկ, միշտ լաց ա լինում, միշտ բողոքում ա, միշտ բամբասում ա, միշտ դժգոհ ա, ինչ անես ինք էլի դժգոհ ա, ոչ մի լավ բան ես աշխարհում, արևը չի տեսնում, արևը տեսնում ա գիտի մութ ա, ոչ մի լավ բան չի տեսնում, հոնքերը կռացած, գլուխը կաղ, ինչ խոսում, ու իրանց վրայից հոտ ա գալի, սպիցիֆիկ հոտ ա գալի իրանց վրայ, թե աղջիկ, թե տղամարդ, թե կին, հեռու մնացեք այդ մարդկանցից։ Իրենք իրենց բացասական էներգիան ձեր վրա են փոխանցում, ու որտեղ հատկապես կա մանր երեխաներ, անչափած երեխաներ, պետք չեն այդ մարդիկ ձեզ, կան մարդկանց տեսակ, կատեգորիա, որ սիրում է լույսը բացվի, լսի, որ ընդեղ ինչ-որ հարևանի հավը սատկել է, ամիջապես պետք զանգի ասի, կան այդենց, իրանք սիրում են, իրանք վամպիրներ են կոչում, որ իրանք սնվում են, ու դու ասում ես, վայ ամոթա, ոնց ասեմ միարը, փագի դուրը դեմը, փագի, դուրը փագի այդ մարդկանց, երեսը շուրտ դուր, ավի լավա մնաս մենակ, քան նման չար մարդկանցով քո շրջապատը, որ քեզանից տանում են, լավ մտածեք, թող նեղանա, մի մտածեք, իսկ դու չես նեղանում, իսկ դու չես նեղանում, որ դու վատ վիճակում ես լինում, որ ինքը գալիս գնում ա, ու դու դրանից հետո վատանում ես, կրխացավալնում, ճնշումը տա բարձանում, ձերքերը տա դողում, մտածեք դրա մասին, իսկ այն մարդիկ թող իրանց կարգի բերեն, բայց այդ մարդիկ չեն վերանա, որտեղ աշխարհը այդպես ա, այդպես ա աշխարհը, եթե կա օձ, կա մեղում, դե հիմա այդ օձի բերանը լցրեք մեղր, կքաղցրանա, ոչ, օձին էլ ճզմում են, կարիճին էլ են ճզմում, որովհետև քահանաները հողաթափի մեջ կա օձ և կարիճ, ձեռագործ մեջ կա, իրանք հագնում են, որպեսի ճզմեն, բայց իրանք էլ մտել են քաղաքականության մեջ, քարոզներ են անում, մարդ են թափ տալի հայ ժողովրդի վրա, ու գոռում են, մենք առաջի քրիստոնյա երկիր, ինչ տվեց քույտ առաջի քրիստոնյա երկիրը, չարություններ, վհուկություններ, կեղտոտություններ, հա, քարոզարը, որ ես կամ իմանամ ինչ բանասերը, ինչ չէի տակրում մինչ կարծիկ կկազմեն, երբ որ ես քահանա, ես եկեղեցուն երբեք չեմ կպել, ես հավատքով լցված եմ, ու ես գիտեմ, որ Տերը սրկի տակ ա ամբողջ ժողովուրդը, ուղղակի արդեն ընդեղ էլ ա սպառվում համբերությունը Տիրոջ, այսքան անարդարություն, այն օրվանից, որ սկսեցին արհեստական երեխաներ ստեղծել, ու արհեստական պտուղներ, տղամարդկի ծնունդը, արդեն փոխվեց երկիրը, արդեն Աստծո զայրացրեցին, հիմա էլ կեղծ մարգարեներ են հայտնվել, դա այդ պահը ընդունել և գիտակցելն է, մի փորձեք խորամանկ լինել, ձեզ արդարացնել, եթե ունեք նման երեխա, նրան տվեք սեր, որքան հնարավոր է շատ սեր ու հոգատարություն, հիշեք, որ հիշեք աստվածային սեր, շորեր առնելը պաչիկը դա դեր սերը չի, դա ամենը մարմնականը, հիշեք, որ նա գալիս է որպես ուսուցիչ, այդ երեխաներ, այդ ընտանիքում ծնվում են որպես ուսուցիչ, գուրոներն են, են հոգևոր դասատուններն են այդ երեխեքը,
vor arsnațni ev pohi depi lava. Zargatsek, hokepes, ev yerehan katetevana. Ayo hokepes zargatsek. Ոչ թե բազացրեք ամեն բժշկների, ամեն գուշակների, որ հիմա մի բան անի, որ ձեր երեխան լավանա, բայց իրական բանը, որ Աստված փող չի պահանջում դրանից, բայց մենք չենք, բայց փողեր ենք ծախսում, որ անենք. Այդ թթվածի նկապն է Աստծո հետ, եւ սիրելը, տիրոջը ու իր տեղը գտնելը. Այդտեղ ոչ մի փող ու դժվարություն չկա. Այ եթե դուք դա անեք, կտեսնեք, որ ամեն ինչ կկարգավորի, որտեղ երեխաները դրա համար են եկել. Նման կարգի երեխաները, որ արթնացնի եւ փոխի դեպի լավը, զարգացեք հոգեպես եւ երեխան կթեթևանա։ Եվ դուրս կգա մարմնացումից եւ բոլորին կազատի տառապանքներից, այո, եւ բերից։ Այն որ շատ կանանց դրամատկանց մոտ հազվադեպ լինում, այդ ծոծրակին սենց գունտիկ կա։ Բեռնա, դա բեռնա ամբողջ, մեր հայ կնանիքի մեծամասնությամբ տեղ ունեն է, այդ բեռնա ամբողջ, տան, ցեղի, Գերդաստանի, ամբողջ հայազգի կանական դնում են բեռ, ինչի, ու ճկռում ես, այդ բեռի տակ դու ճկռում ես, ինչպես են հորովելի ցուլերը, եզները, որ կային, ինչքան ծանր կութանը քաշում էր, ու երկում էր հորովելը, չմոռանաք։ Այդ երեխեքի վրա է այդ բեռը, այդ բեռը գութանի, այդ երեխաների վրա է։ Եթե ունեք դժվար հանգամանքներ, ասենք մարդը նյութապես լավ չի, որոնք գլխի վար շրջվել են, ապա տարբեր միջոցներով գտեք այս հանգամանքների և իրադարձությունների պատճառները, դրանք կան, ամեն ինչ հավաքեք, ձեր բռունցքի մեջ եւ երբեք մի հանձնվեք։ Ես շատ եմ այդ բառն ասում, շատ եմ ասել, էլ եմ կրկնում, այո, ես մի բանը մի քանի անգամ եմ կրկնում, մարդ կա, չի լսեմ, մարդ էլ կա, պետք է մի քանի անգամ ասես, հիմա ես մի քանի անգամ էլ ասում եմ, երեխան դաստիարակվում է հենց վերնավորման օրվանից, ին ամիս, որ կրում է, հենց ենպես չի պորտալարի միջոցով, մոր միջոցով, մտկես իմա ինչ եմ մտածում, բերանս պակ, ոչ ոք չգիտի, բայց երեխան ընդեղ իմանում է։ Ես կերակրում եմ կրծքով այդ կաթի միջոցով, ինչ եմ մտածում, ես մի անգամ մի հաղորդման չեմ հիշում, դա որ տեղել ու երբեր անցալորը թերթեց եկավ դա, որ այն մայրեր են կանայք, ովքեր որ չար են, չար բաներ են խոսում, իրանց մազերը թափումը, մի հիմար անգրագետ գրել, նոր եմ լսում, որ մարդ չարանա իրա մազերը թափի։ Այո, մենք երկուսով հարցեր լուծում, ես ինչ խոսում եմ համատարած եմ ասում, եւ այն մայրերը, որոնք որ երեխաները հիմա բանակում են, ասում եմ, մի այդ չար ինֆորմացիաները տվեք այդ մայրերին, որովհետև իրանց երեխեքը բանակում են, իրանք ստրես են տանում, մեծ ամուսնության մոտ վահանաձև գեղցի խնդիրներ ա լինում, էլ ենտեղ մի հիմարը գրեց, մեկը կա թանի ճանճա, ինքը ամենտեղ մտնում է, հետո ես իր անունը կասեմ, հիմա չեմ էլ ուզում իրան հիշեմ, թանի ճանճ, ամենտեղ կա, ամենտեղ այդ աղջիկը կա, բանու գործչուն ինքը ճաշ չի փում, ինքը տուն չի մաքրում, փոշի չավաք, ինքը լույսը բացում է, իրա ձեռքն է, տեսնի Լույսի Հակոբյանը որտեղ է, որ չար բաներ խոսա Լույսի Հակոբյանին, մեղք ես դու, մեղք, իրոք դու շատ մեղք ես, դու Ղուշչյանը կա, նոր Ղուշչյանը եմ զգասեմ իր անուն ազգանունը, հոգևոր զարգացում է, գիտելիքը մաքրեք ձեզ բացասականից, դրանով կփակեք ձեր ցեղի խնդիրները, եւ երբ սեռական խնդիրները կփակվեն, նոր սեռական, այն նոր, բոլորովին նոր, այդ այն հինը կփակվի, նոր սեռական էներգիա կներդնեք, դուք կսկսեք օգնել ձեզ շատ շոշափելի ձևով, արդեն դուք մաքուր կլինեք, դուք բարի կլինեք, ձեր ներսն ամեն ինչ բարի ու մաքուր կլին, ու ձեր սերունդը, ձեր երեխաները առողջ ու սիրով կծնվեն, որտեւ այ աստրոլոգիան այնքան շատ է ինձ օգնում, որ մի մոլորակով Վեներա ու Լուսին կարող ես ամեն ինչ նայել այդ մամայի ու այդ երեխայի մասին, կա սեքսի տուն, այդ գառասկոպի նշանորով ասում, 12 տուն գոյություն ունի,
ես չեմ ուզում անդադա ասել, որ էլի մի հիմար ասեց, որովհետև տգիտությունն է կործանում ամեն ինչը, որ սեքսից ես գրում, սեքսից բացի ուրիշ բան չես խոսում, իսկ ինչից խոսամ, որ դու սեքսով ես ծնվել, դե մի արա սեքս, անբավար արվածներ, սեքսը ուրիշ է, գիրք ուրիշ է, սերն ուրիշ է, սովորույթը ուրիշ է, սրանք տարբեր բաներ են, բայց այդ բոլորը մի մոլորակով կարող ես նայել, եթե դու մասնագետ ես, եթե դու իրոք պրոֆեսիոնալ ես. Այդ երեխեքը, որ ասում են, սիրո պտուղա, հնարավոր չէ երեխու վատ լինի, որովհետև այդ ամուսի կին տղամարդ, որ մերձեցել է սիրով, բայց ոչ կրքով, այդտեղ ծնվում է սիրո երեխա, պտու ու հնարավոր չէ երեխու մոտ վատ լինի, ու որ խոսում ես նման ծնողների կամ կեսուրքը, «Վա, իմ տղեն իմ աղջիկ իրա շատ է սիրում»։ Այդ ձեր կարծիքով է։ Պաչիկներն իրա ծոց մտնելը, տեղ գիրք կա, տեղ անասնական կա, սեր ուրիշ մի բան է, աստված այն սենա, հնարավոր չի այդ ընտանիքում հիվանդոտ ու դժվար երեխաներ ծնվեն, որտև դա վերևից ա գալիս, ու այդ երկու-երեք րոպեվա հաճույքը, որ այսքան գցում ես, այսքան լինում ա դա երեխանը, որ գալիս ա հրաշքն ա միակ աշխարհի, որ չես կարում բացատրես, այդ ա միակ հրաշքը, ինչ չես կարում բացատրես, համարում ես հրաշք։ Ամբողջ աշխարհը տիրոջ ստեղծած է, ամբողջ աշխարհը, կենթանական աշխարհը այդպես չէ, չէ որ դա հելա գրած, սովորեք կենթամիներից, ապրեք երեխաների պես, դա կարող հակառակն եմ ասում, այսա պետք է անեն։ Այդպես, այսօր երեխաների համար ծնունդի սա ասեցի, հիմա ինչքանով կնկալեք, կլսեք, բայց էլի մի փոքրիկ սենց պատմության նման, չնայած իրականություն, մարդ, որը ուսումնասիրում է կենթանական աշխարհը, ես անունները այդքան չեմ ասում, որտեղ չեմ էլ հիշում, ու դա էական չի կարևոր ինձ համար գաղափարն ա, միրգն ա և արդյունքը։ Ես այս անգամ վերցրեցի արծիվների կյանքի մասին, որտեղ արծիվները առյուծը կենթանական աշխարհի թագավորն ա համարվում, արծիվն էլ գիտենք, որ թռչունների ու ամենի հզորն ա, որտեղ ինքը վերևն ա, ու արծիվը խաչն ա նաև թևերը բացած, որ թրչում ա, վերևից ինք ամեն ինչ տեսնում ա, այն սուր աչքով, սուր ու շատ հզոր, արծիվը շատ հզոր ա, դանդաղ, համբերատար, առուսները մի քիչ ծուլիկ են, ճիշտ ասած, բայց արծիվները ոչ։ Տեսեք ինչ եմ ես գրում արծիվների մասին, ինչպես է արծիվը ուզում ամուսնանա, ինչպես է արծիվն ուզում ցակուկներ ունենա, ընտանիք ունենա։ Ինչպես եք արծիվը հայրը ընտրում, ամուսինը ընտրում իմ համար, ես ինձ ժողովրդավարի հեքիաթի նման մարդկային ավելի պատմեմ, որ ձեզ ավելի հասանելի լինի, որտեղ ես սիրում եմ հեքիաթներ ու առակներ։ Ինչպես եք արծիվը ընտրում իր ձագերի համար պապա, ծառից կանգնում ա, ծառից կամ ինչ-որ թփից մի ճյուղ ա պոկում, ու կանգնում ա լեռնի ամենաբարձր տեղը, որ տեսնում անտեղ արծիվներ են, այդ արծիվները պետք ա իրան տեսնեն, այդպես տեղ ա կանգնում, որ տեսնեն այդ արծիվները, արդեն բնած է կենթանական ուր ա տանում, բարձրանում ամենամեծ բարձրունքի վրա, և այդ ճյուղը պտտվում, պտտվում կտուցին, ոնտեղից գցում ա ներքև, արծիվներից վազում են, թռնում են, որ այդ տերը ճյուղը բռնեն, ով այդ ճյուղը բռնում, բերում տալիս է այդ արծիվին, ինքը պետք համարի, որ դա իր ամուսինն ա լինում, իր ցակուկների պապան ա լինում, բայց ինքը դեռ չի բավարարվում, նորից էլ ճյուղը գցում ա ներքև, նոր էլ այդ արծիվը նորից էլ բռնում, օդում էլ բարձր, մի քանի անգամ այդպես գժվացնում այն էքին, մի քանի անգամ բռնում, նորից վերում բարձրացնում ա տալիս է մամակին արծիվին, տեսեք հլը բռնությունը ինչ ա ստեղծում, էքը գցում և որսը բռնում ա, նրանք զուգվում են, արդեն որոշում, այո, սա եմ զույգը, նրանք զուգվում են, հետո բարձրանում են բարձր ժայռի վրա, բույն են հյուսում անտեղ, ինչպես են անում, սա շատ հետաքրքիր, կոշտ ձողերից, բավական դժվար, և էգնու որձը սկսում են պոկել իրենց սեփական բմբուլները ու մսերից մի քիչ, երկուսով, փապկամազերից փետուրները և ոճավորում են իրենց բունը, լցնում բոլոր անցքերը,
դարձնում փափուկ ու տաք, եւ այդ փափուկ բնի մեջ արծիվը ծույ է ածում։ Հետո նրանց ճուտիկներն են ծնվում, նրանք գալիս են Աստծու լույսի մեջ։ Այդ ճուտիկները ամենաբարձրտեղ շայռի վրա գալիս են Աստծու լույսի մեջ, այնքան փոքր, մեր ու թույլ են, որ ծնողները ծածկում են իրենք իրենց մարմնով, միջև նրանք ուժեղանան, ուտելիք են բերում, նրանց փետուրները սկսում են աճել դանդաղ-դանդաղ, ուժեղանում են, հետո ծնողները տեսնում են, որ ժամանակն է հասել, հայրը նստում է եզրին և սկսում է թևերով պոկել այդ բունի, ինչ որ իրանք սարքել են, հյուսել են այդ բունը, թափահարում են, բունը սկսում է շարժվել ու փլվել ու քանդվել, ոնց որ մուրճով կտուցով էլ խփում են այնքան, մինչև այդ պինդ այդ ամրությունը պոկվում է, որ բոլոր փետուրները կոտրվեն, որպեսի մնան միայն կոշտ այն վանդակը, մնան միայն այդ կոշտ շրջանակը և ձագերը զարմացած, նստած, բնի մեջ, չհասկանով ինչ են անում ես մամաս, պապաս։ Իսկ մինչ այդ հայրն ու մայրը այնքան հոգատարո սիրալի էին, մայրը թողնում է ինչ-որ տեղ ծուկ աբռնում, տեսիք ինչ հետաքրքիր բան է, ծուկ աբռնում բերում, նստում է մի 5 մետր հեռավորության վրա, բնից հեռու, որ ճուտերը դա, ճուտիկները դա տեսնեն, հետո ձագերի տեսադաշտում սկսում է դանդաղ ուտել, ձագերը բռնում նստած ծպծպում են, լաց են լինում, չեն հասկանում, էս ինչ ա կատարվում, էս ինչի իմ մաման պապան մեծ ոչինչ չեն տալիս, որովհետև առաջ իրենց մայրն ու հայրը կերակրել են, ջրել են, իսկ հիմա ամեն ինչ անցավ, բունը կոշտացել է, փետուրները չկան, իսկ ծնողներն իրենք են ուտում և իրենց ոչինչ չեն տալիս, ինչ անեն, ուտել են ուզում և ուզում են բնից դուրս գալ, և սկսում են այնպեսի շարժումներ անել, որ երբեք չեն արել, նրանք էլի չեն անի, եթե ծնողները շարունակեն խնամել նրանց, ծակերը սկսում են դուրս սողալ բնից ու ընկնում են, բայց ոչ մի արծիվ թույլ չի տալի, որ իր ծակը ընկնի ու ճարտու փշրնի, ոչ մի արծիվ, արծիվը կանգնում է ժայռի վրա, որպեսի գիշատիչները չգան իրանց ճտերին տանեն, ու ճուտիկը և պորպում է, բնից անմիջապես թռնում բռնում է իրաճուտի, նորից վերոն դնում է իրենց բունը, ժայռի վրա, և ամեն ինչ նորից է սկսում արծիվների համար, ոչ մի ձագ չի բախվում, այնքան միջև սովորում է թռչել, տեսեք մաման հեռվից կանգնած սովորացրեց, որ իր ձագուկը պետք է թռչի, ու իրան սոված էին թողնում, իրենց սոված էին թողնում, և սովորում են թրչել, ծնողները ձագերին տանում են այն վարերը, որտեղ ծուկ են պահում, սա լավ օրինակ է, եթե ինչպես պետք է կրթեն մեր երեխաներին, ինչքան կարևոր է նրանց տակ բնի մեջ չպահելը, իսկ ստեղ ինչ են անում, ոչինչ պալիկ չան, դու միարա ես քո փոխարեն կանեմ, հետո որ վաղը այդ երեխան դուրը շխկստում են, ասում է ես ինչ սխալ բան եմ արել, մտածեք, և իզուր չի, որ էքը ընտրում է տղամարդուն նետելով ճյուղը, նա չի ուզում, որ երեխաները բաժանվեն իր արեց, և չեն ուզում թափթփուկ պապա ընտրեն, արծիվը տենց մտածում է, չի ուզում, որ թափթփուկ պապա ընտրեն, դրա համար էլ քանի անգամ փորձում է ճյուղերը հագցում, այդ պապան անդադ բերում, դնում կոմ նշանակում է, ինքն իր ուզածին անպայման պետի հասնի, որ ծակուկներ ունենան, այսա, ես էլ արծիվների աշխարը, ու շատ կենթանիների, մի անգամ գայլերի մասին կպատմեն, որ միակ կենթանինա ու ինչի գայլը, միակ կենթանինա, որ կրկեսում չի վարժեցվում, միակ գայլնա, որ իր ծակուկների մամա-պապայի տատիկետ չեն իրանք մերձենան, իրանք նվիրված են միջև վերջ, և եթե այդ գայլ էքը մահանում է, այն մյուս էքը մի քանի արուն մի քանի ամսից ինքն է մահանում, ես նվիրվածություն անտանիք հասկացողության, դրա համար իրանք վաժակը ոչ ծվանց են ասում, առաջնորդներ են ունենում գայլերը,
շատ լավ կլինի դրա համար գրած է ապրեք սովորեք կենթանիներից այն ժողովուրդը մարդիկ պետք է աստվածաշունչ կարդում են Պողոս Առաքյալն ասել էր գուշակությունը չի կարելի մեղ կա Պողոս Առաքյալը շատ բան է ասել ես էլ ասել եմ ինչի գուշակությունը չեն համարում չեն ընդունում հենց եկեղեցուց որ իրականությունը չիմանան որ բթացած մեծանան, բթացած աճեն, իսկ բութ մարդուն, որ կլխի կեսը դարմանը շատ հեշտ է մանիպուլացիայի ենթարկել, որը կա հիմա։ Դրա համար դու կիրկրականություն կարդացեք, զարգացեք, գնացեք դրսները սովորեք, ոչ թե գնացեք նարկաման տարեք ու կազինոներ խաղարեք, մեքենաներ առեք, ժամացույց կապեք, գնացեք կիրկրականություն սովորեք, ձեր գիտելիքը բարձրացեք, եկեք մեր հայացքը ծաղկացրեք, դիվանագետներ եղեք ու տնտեսագետներ եղեք, տեսեք մեր Հայաստանը ինչքան լավ կլինի։ Այսքան մի վերջի մի բառով ուժեղ մարդիկ չեն թողնում, որ իրենց կառավարեն։ Ուժեղ մարդիկ չեն թողնում, որ իրենց կառավարեն։ Եվ փոփոխություններից չեն վախենում։ Եթե գիտելիք ունենաս, ոչ մի փոփոխությունից չես վախենա։ Արժանապատիվ են ընդանում ճակատագրի մարտահրավերներին։ Ուժեղ մարդը լավ գիտի, որ ցանկացած փոփոխության հնարավորությունը ավելի լավը կարա դառնա։ Եվ իր աշխատանքը, եւ իր աշխարը կարգավորելու համար։ Նրանք չեն փողոքում խցանումներից, որևէ ինչ-որ մի բանից իրանք չեն փողոքում, ես են փողոքնավորը փողոքական մարդկանցից հեռու։ Այն մարդիկ, եթե որ տեսնում ես կարգ, ղեկավար, ծառ, թուփ, ջուր, լույս, հավը, ծուածես, չածես փողոքից, այդ մարդկանց առջև ձեր դռները փակեք ու կտեսնեք ձեր դաշտ ինչքան մաքրվեց, որտեղ 24 թվականը այդպեսի տարի է, վերածնուտ, հինը ճնջվում, նորը սկսվում, նոր մտքեր, նոր գաղափարներ, որը մեր ժողովուրդը սովոր չի։ Մենք սովոր չենք ոչ մի նոր օրենքի, մենք սովոր չենք ոչ մի նոր կարգի, ոչ մի բանի սովոր չենք, բայց ինչքան օրենքներ փոխվեց եւ ժամանակվանից բողոքեցին, բողոքեցին, բայց համակերպեցին։ Հիմա եթե դու գիտելիք ունեցար, դու օրենքն էլ կիմանաս, իսկ եթե մարդը գիտի օրենք, ոչ մի անօրենք մարդ արդարադատության քեզ չի կարա ոչինչ անել, որտեղ դու օրենքը գիտես, ու որ օրենք չգիտի, փափուկ բարձ են դնում։ Այսքան Աստված ձեզ հետ, մեր հայազգի, մեզ մոտ ամեն ինչ լավ կլինի, խաղաղ ապրեք, ուրախ նոր տարի դիմավորեք առած սեղաններով, ինչ ունեք պատարտի չանպայման չալաղացներ լինի, բդեր լինի, որտեղ պատերաստ չի լինելու, խաղաղ ապրեք, այսքանը։Տիգրան, ազնվական վայելքը ձեր ձեռքում։